Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական Միության առաքելության վերաբերյալ ուրեմն համաձայնագրի վավերացման հարցը և նախ ես կուզենամ մի քանի անդրադարձ կատարել ընդդիմադիր գործընկերների փաստարկներին։ Պարոն Օհանյան, դուք ձեր խոսքում նշում եք, որ Հայաստանի Հանրապետության իշխանություններն են պատասխանատու Հայաստանի Հանրապետության անվտանգության համար և ճիշտ եք նշում, և հետո ասում եք, որ ծախողել են այդ անվտանգության ապահովումը, որովհետև Հայաստանի տարածքում հայտնվել են ադրբեջանական ուժեր, նախ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ չեն հայտնվել, հարձակվել են։ Դրանք շատ տարբեր բաներ են, որովհետև ներողություն, որովհետև ձեր խոսքից ստացվում է, որ դուք մեղմացնում եք ադրբեջանական հարցակման բանը, հա, այդ ծանացուցիչ հանգամանքները մեղմացնում եք, եւ ասում եք հայտնվեցին, չհայտնվեցին, հարցակվեցին, եւ դա կոնկրետ փաստ է։ Ի դեպ, ասեմ, քանի որ ձեր խմբակցության մեկ այլ պատգամավոր զարմանալիորեն շատ բան հստակ մեղադրանք եւ կեղծիք տարածեց, որ ավելի շատ տարածքներ Ադրբեջանը օկուպացրել է, ավելի շատ հարձակվել է ԵՄԱ առաքելության տեղակայումից հետո, ես նորից իմ գործընկերները հիշեցրեցին, բայց առաջին դեպքը երբ էր, հիշում եք, նաև քաղաքականապես շատ կարևոր ժամանակաշրջան էր դա, 2021 թվականի մայիսի 12-ից, երբ որ Հայաստանի Հանրապետության վարչապետը հրաժարական էր տվել, երբ որ մենք գնում էինք խորհրդարանական ընտրությունների, նստեցյալ խորհրդարանը արձակման փուլում էր, երբ որ այսինքն ակնհայտորեն Հայաստանում կար քաղաքական կոնկրետ իրավիճակ, եւ հանկարծ պատահականորեն Ադրբեջանը հենց այդ ժամանակաշրջանում է արձակվում, հանկարծ պատահականորեն ընդդիմադի որոշ ուժեր հենց այդ ժամանակ էլի սկսում են հանդես գալ իշխանություններին փոխելու ուրեմն կոչերով, եւ այդ նույն ժամանակ պատահականորեն կամ որ արդեն ոչ պատահականորեն մենք դիմում ենք մեր գործընկերներին եւ նրանք անպատասխան են թողնում մեր օգնության խնդրանքներն ու առաջարկները, եւ դրանից հետո բնականաբար նորից հարցակումներ ու արդեն նշվեց բազմիցս, որ 2022 թվականի հոկտեմբերին է կայացվել այս որոշումը։ Ավարտելով, ես ցանկանում եմ մեր աներկբա գոհունակությունը հայտնել Հայաստանում Եվրոպական Միության առաքելության գործունեությամբ, նշել եւ արձանագրել, որ Հայաստանում առաքելության տեղակայումը էականորեն նպաստել է տարածաշրջանային կայունությանը, նշել եւ արձանագրել, որ մենք շարունակելու ենք աջակցել այս առաքելությանը, միանշանակ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կողմ է քվեարկելու, եւ իհարկե որևէ մեկիս համար տարօրինակ ու զարմանալի չէ, թե ինչու ընդդիմությունը կողմ չի քվեարկելու, ինչպես արդեն պարոն Օհանյանը նշեց, Հայաստանի Հանրապետության անվտանգության ամրապնդման համար այս հավելյալ երաշխիքին։ Շնորհակալություն։ Thank you.